Բուժումները բնականաբար կատարվում են մեզ մոտ, անհրաժեշտության դեպքում, եթե խորհրդատվություններ լինում այստեղ կախված թե թոքերի հետ կապված պրոբլեմներ եւ մյուս օրգան համակարգիչների կողմից կատարված հարցեր, այսինքն եթե ինչ-որ պրոբլեմներ են առաջանում, բնականաբար տեղում են կազմակերպում այդ խորհրդատվությունը։ Մնացածը հիմնական ծանրությունը, այսպես ասած, մեր վրա է եւ հիմնական վարդությունները վերքերի հետ կապված են, մենք կբուժենք, կփորձենք հիվանդին ոտքի հանել, իհարկե։ Եթե ծանր են եւ վերակենդանացման բաժանմունքում են գտնվում հիվանդները, բնականաբար ծանր են, բայց այստեղ ես կցանկանայի երիտասարդ աղջկան նշել, ծայրահեղ ծանր վիճակում է։ Պրոգնոզը բավականին լուրջ։ Իսկ ծաղիկի, այո, ծաղիկի մասին է, որովհետեւ այնտեղ ըստ Ֆրենկի ինդեքսի արվածները 3-4 աստիճանի արվածներին արդեն համարյա կյանքի հետ անհամատեղ են եւ վնասվածքները։ Իսկ որ հատվածներում են արված գլուխ, պարանոց, կրծքավանդակ, երկու վերին վերջույթները հիմնականում, այնտեղ թիկունքն էլ կա, բայց այդ հիմնական մեր նկարագրած մասերը հիմնականում 4 աստիճանի արվածքներ են։ Նոր վիրահատական միջամտություններ եղել են, որովհետև արվեց։ Փոքր շարունակեցինք այդ լամպասային կտրվածքները մեղմելու, ասեցի կոմպրեսիա, բայց հիմա վիրակապություններ ենք անում եւ հնարավոր է, եթե վաղը կարողանանք, հնարավորություն լինի, կատարենք նեկրեկտամիա, այսինքն մեր ուկացված հյուսվածքի մի մասը հեռացնենք, կախված է թե ինչպես կլինի վաղը առավոտյան, մեզ պետք է թույլ տա իրավիճակը, որպեսզի կատարենք այդ վիրահատությունը։ Երևանից այսօր ոչ մի տալ։ Ես կասեի դինամիկան բացասական է։ Իսկ Ռոզաննայի եւ Գագիկի մասին։ Ռոզաննան եւ Գագիկը ստաբիլ ծանր են, այսպես կային ծանր են, բուժումները շարունակում են, այնտեղ բավական մեծ ծավալ է բուժման, մենք շարունակենք բուժումը։ Նրանց մոտ բնականաբար նույնիսկ վերին վերջույթները, գլուխը, պարանոցը, սկավանդակը, այսինքն բոլորի մոտ համարյա նման է, թիկունքի շրջանը նման են բոլոր վերքերը, դա հիմնական նրանց է, որ այդ մասերը բաց է եղել եւ կրակ առաջին հենց այդպես է դեր ղեկը։ Նրանց դեպքում կա առաջընթաց 3 եւ այլն։ Գիտեք, որ փոփոխություն չկա դեպի բացասականը, դա արդեն մեզ համար բավականին խոսուն է, այդպես ասենք։ 3-ի մոդել շնչուղիների այրված կա, որը կոչվում է ինհալացիոն այրվածքներ, բոլոր դեպքերում դա վտանգավոր է եւ բոլոր տեղերում արդեն կա ինհալացիոն այրվածք, եթե նույնիսկ շատ քիչ լինի այրվածքային մակերեսը մաշկի հետ կապված, այդ հիվանդները գտնվելու են վերակենդանացման բաժանմունքում։ Բուժումը շարունակական է լինելու, եթե վիճակի կայունացում լինի, տեղափոխենք արդեն այրվածքային բաժանմունք շարունակական եւ բոլոր արդեն վիրահատությունները, պլաստիկաները, աուտոդերմոպլաստիկան, որոնք այրվածքային վերքերի բուժման շարունակական բուժում են, այսինքն վերքային մակերեսը փակելու, որ հետագայում խնդիրներ չունենանք, այդ ամենը կատարվում է մեր հիվանդանոցում, մեր այրվածքային բաժանմունքում։